արել, արի էլի խաչը։ Արի, արի, Խաչը արի։ Որովհետև մեր երկրի ղեկավարները չեն հասկանում, որ Հայաստանի տնտեսությունը Արի մոտի։ առանց գյուղ նախարարի չի կարող ապրի։ Բերե սպորտի նախարար, դրե գյուղ նախարարի, դի ոնց կլի, այ ցավը տանեմ։ Էս գյուղն ա ձեզի պահում, տոն, մկո անասուն ասեմ, էլ կպնեմ, դա ինչ անեմ, ներվես։ Անասուն կուլտուրական ոնց ա լում, անասուն չի լում։ Բայց ժողովրդին մե տիրություն արե, խանի, էխ, ինչ չեմ ասում, էս ինչ ղեկավարություն, էսի ոնց են մտածում սրանք, ինչի մասին են մտածում, արա, չես ճոկում, արա, ուղեղներ չի աշխատում դրանց, արա։ Վիճակ չկա, էս ինչ ա։ Գյուղ նախարար չլի, որ գա մի հատ ասի, այ ախպեր ջան, արի գոնե մեկ տարով վարկդ հետ գցեմ, մեկ տարով քեզի поддержка անեմ, երկու մեշոկ սիլիտրա 100 դրամ էժան տամ քեզ։ Չկա, ով պիտի գա, ոչ մեկի վեջին Այդ չի։ տարիներին գոնե Ոչ սիլիտրային էր մեկի։ տալիս, այլերկային էր տալի։ Ոչ մեկի վեջին չի։ Էս պետության ղեկավարի վեջին չի, որ հանրապետություն գոյություն ունի։ Վերջ, ասեմ իմանաք ժողովուրդ ջան։ Դե մտածեք, դուք գիտեք։ Հիմա ինչ սպասումներ ունեք։ Սպասում չունեմ, սպասում ես այնա պիտի էդամ Սիֆտիվկար, նախարիս հավքեմ էդամ Սիֆտիվկար ապրեմ։ Թողեմ էդամ դե պետություն կա տես մի հատ Ռուսաստանին վերջում։ Էդամ ընդե հանգիստ ապրեմ։ Աշխարհից հեռու կդրված։ Թե չէ ուղեղներս կարող այսօր ինֆարկտ զարկի մենք մեռնենք։ Դե սրանց ծեռա տալ որ մենք մեռնենք։ Ինչքան շատ մեռնենք, այնքան իրանց օգուտ ա։ Մեր նման տղերքը։ Դժվար արա եղել քիչ աշխատում, քուր ջան։ Գոնե ցոգոլից ընդունեին տանեին ցոգոլը մթերեին, մի բան անեին այս ցոգոլը, ինչ անենք այս ցոգոլի հետ։ Չեն մթերի, ոչ միտեղ չեն մթերի։ Հələ նայ, ամեն ծառի տակ 100 կիլո ցոգոլ է թափած, 100 կիլո։ 500 տոննա է ասել։ Ինչ ան, այս խեղճն ինչ անի, ես էլ անմեղ, ընտանիք ունի, երեխեք ունի, 4 երեխու տեր ա, 4։ Չկա, ղեկավար գոյություն չունի, ժողովուրդ ջան։ Անձի քֆուր կտակ, ինչ կտակ իմացեք, էս ա ձեր պետությունը, վերջ։ Գիտի թե նավթի հանք ունի։ Էս ա քո նավթի հանքը, դու սրանով ես ապրի։ 90-ական է սովի տարիներ սրանով պահենք այդ երկիրը, որ դու այսօր նստել ես ղեկավար։ Դու խաբար ես, որ քրքրվանք մենք մինչև այս երկիրը սարքինք երկիր։ Այսօր սաղ էս գյուղացին է աշխատում քաղաքը պահում։ Բա որ էս գյուղացին չլինի քաղաք ոնց ա ապրելու։ Մի օր պանջ ուտես եմ, պանջար ես, ինչ ես, լոբի ես էր ուտել, ես եմ մշակել լոբին տվել քեզի ախր։ Լոբին պիտի ուտես, որ կարենաս ապրես, հենց երկիր չղեկավարես։ Ոչ թե ղեկավար, չղեկավարես։ Էլի, էլի, ավտոն քշեթանք սար, գոնե մեր Երկու մեշոկ ման։ Նա եկավ գարի։ Հարցը ինչ պիտի անենք։ Ուր է, ինչ անենք։ Մենք էլ ինչ անենք, իրանց պիտի անեն, հա։ Ոչ բանի հույս չունես, ինչ հույս ունես, մամիկո ջան։ Արա, Արա ջան, հույսը ո՞րն է, գոնե բերեն Բերեն կարկտակայան։ Էս պետությունից ուրիշ բան բերեն Այսքան ինչ անելու։ Նոր ջան, բռնեն ժողովրդի վարկերի հարցը լուծեն, սառեցնեն, մյուս տարի ուզեն։ Նոր սկսան երևի։ Պիտի կառավարությունը մի բանով աջակցի ժողովրդին, թե չէ սա պիտի ստեից ելեն փախնեն տան Ռուսաստան։ Էլ ուրիշ ճար չկա։ Ես սպասում եմ իմ երեխեն ավարտի պրծնի, ես թողեմ էթա։ Էս, այս մարդը եկավ իր երեխեքի հետ, այս մարդը ինչ անի։ Միլիոններով ծախս ա դրել, միլիոններով։ Միլիոններով ծախս ա դրել, սա վարկերով ա, դաշտերը։ Սա վարկերով ա արած։ Նկարել եք, հա։ Դե վնասի չափը շատ մեծ է։ Մենք հիմա սպասում ենք, թե կառավարությունը ինչ աջակցություն ա մեզ, ինչ արձագանք ա տալու։ Այդ Ունեք, որ ինչ որ բանով կաջակցեն։ Հույսը էն ա, ես չեմ ասում բերեն ինձ գումար տան, էդի բացառված ա, թող գոնե կարկտակայան էլ ավելացնեն, մեկ էլ վարկեր ունենք, այդ վարկերը սառեցնեն, որ ոնց ենք մեր ընտանիքներին պահելու, չգիտեմ։ Երեխեքին որ կարողանանք պահենք, մեծացնենք, էդ ա։ Էդ ա մի հույսը։ Պախենք, որ գնանք բանակ ձեզի պախեն։ Դրա համար ենք մեծացնում։ Դեղձերն էլ եք նայե այն կողմը, հա։ Դեղձերը, պոպոկները, խաղողը, ծիրանը, հեսա, բոլոր ոնց բոլորին էլ, տենց էլ սեն։ Ամեն ինչ, ով ինչ ունի, սաղ ջարդե փշրել ա։ Այս կարկտակայաններն էլ, որ հիմա դրած ա, իմ իմանալով իրանք արդյունավետ չեն աշխատում։ Այսինքն ամենաէժան տեսակի կարկտակայաններ ա դրած, կարող են ավելի թանկը բերեն, որ սենց խնդիրներ չլինի։ Թանկը բերեն տնեն, որ սենց պրոբլեմներ չունենան։ Ինչ պարտադիր է ավտոքշել իմանաք։ Տնում ես դե։ Կարո առաջացի մա դերձերը ցույց որ սա Էս սաղ գյուղի ժողովուրդը հրապարակ քնել են Փաշինյանին ընցնելու համար։ Այսօր այ էսօրն է։ Եկեք նայեք, էս աստեղ էլ, էս ամեն ինչը տեսանք, էսա։ Ոնց քանի գյուղ նախարար չլա, մեր վիճակն է սա, վերջ, իմացեք։ Ծիրաննա, դեղձնա, բոբոկնա, խաղողնա, այսքան միլիոններով ստեղ ծախս ենք արել, ոնց ենք այդ ամեն ինչը հետ բերելու։ Այդքան վարկերը ոնց ենք փակելու, ընտանիք ոնց ենք պահելու, էս ինչ վիճակ ա, հələ նայեք ստեղ, էսա նայեք։ Ձողերն ա մնացել։ Լրիվ ձողերն ա մնացել, լրիվ ջարդացել։ Լրիվ ջարդացել։ Ինչ էլ որ վրան մնում է, Հա, լրիվ ջարդացել։ Էսի մի հատ արևը տվեց, Ստեփան չի մնալու։ Ինչ էլ կա թորոմելու է թափի։ Բայց վարկն էլ որ մի օր ուշացնենք, կամ տունն են վերցում, կամ հողն են վերցում, կամ Գարանտի տուն։ Հա, կամ խեղճ գարանտ կայնողներին են տանում։ Աշխատավարձը կտրում, ես իմ ինչ անում։ Թող բերեն ժողովրդին գոնե անտոկոս վարկ տան էս տարի։ Ժողովուրդը յոլա է տան։ Բա դրանք ինչ ուտեն։ Ա մարզպետարանից ով ա գալու այ խաչոջը։ Պետարանից մարդ պիտի գար, մեր գյուղը դեպուտատ ոչ մեկին պետք չի, ինչ մարզպետարան է։ Էս սրանց հետո ընտրություն կլինի, էլ է ժողովուրդը, ընտրության չեն էթալու։ Մեր գյուղի Էլ ընտրությունը պրծավ էս գյուղի համար։ Այն նոր կյանքի, այն եզդին չի մեր գյուղի դեպուտատ։ Ով ա իմանալ, Խաչո ջան, դեպուտատ ենք տեսել, դեպուտատի Առավոտվա վրա տարբերություն ա տալիս։ Ախը սենալու էլ արև չի։ Արևը տվեց, գիտես ինչ։ Արևը տվեց։ Մի քանի ժամ առաջ ինքը բան էր, Դե հասնում է մինչև 90-95%։ Լսես նայ, Սևանը Ամենատակից հոգորն է, որ ասում ենք տակինն է, չէ, փեշի ծիրան է, որ տակին է վնասված ամեն ինչ է։ Ասենք, էսի վնասված։ Խո մենք մեզի հույս ենք տալու, ասենք հա, հա, հա։ Մենք ամեն լավ Մետոնայից 100 կիլո ջոգինգ ծախենք, այն ինչ։ Աղերեն ով կնստի կը ջոգի։ Ով կնստի կը ջոգի։ Խաղողի փողը չի հանելու։ Ով կնստի կը։ Նստե նայ։ Սրանք անենք էլ հասկանալ, ցես որ։ Էդի ամենը Էս ինչ ախպեր, չէ՞ մի հատ, հեսա լուբո ես, էս քաղեմ ցույց։ Այ ախպեր, սա ծեծած է։ Լուբո է, տես բան չկա նայ։ Բերին մի տարի ապավագրին ժողովրդին, մի երկու կոպեկ փող տվին, վույ վույ, վայ վայ արին, հա, տարանք այդ ժողովրդին փող տվին։ Էս տարի էլ մեկ սաղ տարի ձեզի պծրի փոխենք, կիրցնենք, արա 100 դրամից ավել բան ա ծախում գյուղացին։ Ծերներից էս առնում են, տանում են, իրանք են աշխատում փող։ Բերել այսօր մի օգուտ չկա այս գյուղացուն, ոչ մի անից։ Խեղճ գյուղացի, խեղճ։ Չգիտի ոնց պիտի ապրի։ Գյուղացի։ Տո էլ է կարա թողենք այդ հանք էս գեղերից, թոյկյան ինչ ուզում են անեն։ Վախտը մենակ էս գեղի ջայլերն են հավաքում տանում։ Պատերազմին առաջին էս գեղի ջայլերն են։ Սաղին հավաքում, Մեջ 125 հատ պավեսկա է։ Սաղին հավաքում լցում տանում են կռիվ։ Բա ուր ա, թոկան։ Էտա, շնորհակալություն հայտնենք աշխարհի։ Ժողովուրդ ջան, ինչ կլի, կլի, քելը յոլա այտանք ինչ տալի։ Դիսով ինչ կենանք ինչ։ Բայց սրանով պիտի վերջ չլինի, էլի, էսի ուղղակի նկարում են, պիտի հավաքենք, գնանք այդ Մենք այդ ենք կառավարություն։ Հա, պիտի անենք։ Պարտադիր ճանապարհել ենք փակելու, ամեն ինչ անելու ենք։ Այսինքն խնդիրը փորձում եք բողոքի ակցիաներով։ Բա պիտի անենք, որ նորմալ չեկան, հանձնաժողով չեկա, վնասի չափը չորոշին, պիտի անենք։ Բա ոնց ենք տալու էս։ Մեր երեխուն ում է, ում ասեմ փող տուր, պահենք։ Էտան Փաշինյանն ասեմ փող տուր երեխուն կոնֆետ առնեմ ուտի, հաց առնեմ ուտի։ Պիտի մի հարց լուծեն, եթե չլուծին, սաղ գյուղով էթալու ենք բողոք։ Մենք սպասում ենք արձագանքին։ Չգիտեմ որ կողմից նորմալ ձևով արձագանք թող լինի, ոնց են այս հարցին լուծում տալու։ Դրանք հազիվ մտեն իրանց գործերին, իրանց հաց են ուտում, հաց։ Սովածներ։ Հա, նախկիններն են մեղավոր։ Սրան էլ են նախկինները մեղավոր։ Ալո։ Արա, բերեք սենց անենք, տղեր ջան։ Տարի շաբաթը մեկից տնենք վարչապետ, ընդամենը 1 միլիոն չենք։ 5 տարվա մեջ սաղս կլենք միլիարդատներ կպրծնենք արա։ Շաբաթը մի հատ վարչապետ տնենք, փոխենք հերթով սաղից։ Հելենք միլիարդատեր սաղս, պրծ։ Հայաստանը հելավ սաղ միլիարդատեր։ Ոչ մեկ էլ չի կոչում։ Всё, գնացի։ Տանեն էլ դատեն։ Ոչինչ, մի հատ հետո բերտնավելն։